Երևանից համացանցում բուրըն քննարկվում է Իջևանի ու Շամշադինի ճակատային հատվածներում թուրք-ադրբեջանական ծանր տեխնիկայի կուտակումների Տավուշի 3-րդ բանակային կորպուսում հայտարարված տագնապի մասին։ Պաշտպանության նախարարությունը հերքել է այս տեղեկատվությունը։ Նշվում է նաև այս հատվածներում ռուսական զինուժի ներկայության մասին։ Արմդելիկետայեմի հետ զրույցում ԼՀԿ պատգամավոր Աննա Կոստանյանը ասել է, որ Տավուշում ռուսական խաղաղապահների մասին ինֆորմացիա տված բնակիչները չեն հանդիպել և որ այնտեղ ամեն ինչ խաղաղ է։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություն է տարածել գլխավոր շտաբի Նիկոլ Փաշինյանի երաժարականը պահանջող հայտարարության առնչությամբ։ Նա մասնավորապես ասել է, որ իր համար լիովին հասկանալի է բանակի դիրքորոշումը։ Միաժամանակ նա ողջունել է զինվորականության զուսպ պահվածքը։ Այսօր մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը։ Հաստացի այսօր մարտի 8-ը նշվում է միայն նախկին խորհրդային հանրապետություններում, եվրոպական երկրներում մարտի 8-ը գրեթե մոռացության է մատնված։ Հայաստանի հասարակական քաղաքական գործիչները շնորհավորական ուղերձներ են հղել հայկանանց։ Հայինիքի փրկության շարժումը Բաղրամյան պողոտայից երթ է կազմակերպել դեպի Եռաբլուր պանթեոն։ Շարժման ուղերձում մասնավորապես նշված էր, որ մենք պարտք ենք մեր հերոսներին, նրանց մայրերին, կանանց դուստրերին ու քույրերին։ Մեր ուխտի ճանապարհն անցնում է Եռաբլուրով, Եռաբլուրը մեր խոստումների և ապագա Հայաստանի անկյունաքարն է, նշված էր ուղերձում։ Զոհված զինծառայողների աճյունների և անհետ կորածների որոնողական աշխատանքները այսօր չեղարկվել են մառախուղի և անբավարար տեսանելիության պատճառով։ Նշենք, որ զինադադարից հետո մինչ օրս հայտնաբերվել է 1490 աճյուն։